Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Տեր օրհնի, սիրելի քույրեր եղբայրներ, որ նորից մենք չնայելով այս շոգերին եկանք Աստծո առաջ, եկանք մեր տիրոջ հետ հանդիպմանը, թող Տերը ամենքի սրտի հետ խոսա, ամենքիս առաջնորդի, խրատի, շտկի եւ իր կյանքի ճանապարհների մեջ հաստատի։ Այսօր շատ մի կարճ հատված են կարդալու Աստծո խոսքից, կարդալու եմ մի առակ, եւ ինչու էր Հիսուս Քրիստոսը շատ անգամ այս առակներով խոսում, որովհետեւ առակը շատ մաչելի ձև է մարդուն ճշմարտությունը փոխանցելու։ Մեր ժողովրդի մեջ շատ էր նստած առակներով իրար հետ խոսելը, եւ անգամ այն աշճանի, որ խոսակցական թեմայի շուրջ երբ որ մի բան էին ասում, այդ ասողին շրջվում նայում, ասում են՝ «Եվ առակը ինչ կցուցանա, յանի ինչ ես ուզում ինձ ասած լինես»։ Մեր ընտանիքների մեջ թող չպակասի միշտ այս առակները, եթե պետք է մի բան ասենք, նաև առակներով ասենք, որովհետև առակները շատ ազդեցիկ մեթոդ է, որ Տերը կիրառեց իր խարոշչության մեջ, եւ մեր համար էլ շատ կարեւոր պետք է լինի սա։ Կարդալու ենք Մաթեոսի ավետարան 13-րդ գլուխ 44-րդ տունը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Երկնքի արքայությունը նաև նման է մի արտի մեջ թաղված գանձի, որը մի մարդ գտնում է ու թաղցնում, և ուրախությունից գնում վաճառում է այն ամենը, ինչ ունի, և գնում է այդ արտը։ Այսօր կարճ ուզում եմ անդրադարձանենք մեր կյանքում։ Մենք եթե մի բան կարևորում ենք, ի՞նչ ենք անում դրան հասնելու համար, սիրելիներ։ Ամեն մեկս մեր մեջ մտածենք, ի՞նչ ենք անում։ Մեր ամբողջ ուշք ու միտքը նախ գնում է դեպի այդ կողմը, ո՞, էս ի՞նչ կարևոր բան էր։ Հետո մտածում ենք ավելի հաճախակի այդ ուղությամբ, չէ՞, հետո ինչ-որ քայլեր ենք ձեռնարկում։ Եվ այստեղ Հիսուս Քրիստոսը հետաքրքիր է ասում երկնքի արքայությունը, ինչին է նման։ Ասում է, նման է մի գանձի, որ թաղված է մի արտում, որ մի մարդ գտնում է, հետո թաղցնում է, գնում է, ինչ ունի, չունի, վաճառում է, գալիս այդ արտը գնում է եւ հետեւաբար այդ գանձին է տիրանում։ Մեկ այլտեղ Աստծո խոսքը ասում է՝ «Նախ խնդրեք երկնքի արքայությունը, ու մնացած բաները ձեզ կտրվի»։ Իմ եւ ձեր համար, սիրելի քույրեր եղբայրներ, մենք արդյոք այս վերջի ժամանակները շատ ենք մտածում երկնքի արքայության մասին։ Շատ կարևոր մի բան, որ ամեն օր մեր մտքի մեջից պետք է դուրս չգա, չէ՞, որ մենք ճանապարհի վրա կանգնեցինք այդ նպատակով, որ ուր գնանք, ուր հասնենք, երկնքի արքայություն, եթե Տերը կամենա այս բարի պատերազմը պատերազմենք, հասնենք երկնքի արքայություն։ Բայց այսօր մենք տեսնում ենք մեր կյանքի մեջ շատ շեղող բաներ կան, շեղում են մեզ, որ մենք չհասնենք այդ արքայությանը։ Առակի մեջ Տերը ասում է՝ նման է թաղցված մի գանձի։ Այո, երկնքի արքայությունը մի գանձը։ Մենք երեխա ենք, փոքր տարիքից թե կինոներն էին այդպես ցույց տալի, թե գանձերի կղզի մի գիրք կար, հետո այդպես ֆիլմ էին հանել, եւ երեխա ենք, դուրս էին գալիս ինչ-որտեղ խաղալու, մի հատ արտառոց անցք էին գտնում կամ մի բան, մեզնից անկախ ինչ-որ գանձ էինք ուզում, քանդենք, գտնենք, ման կան գտնենք։ Մի տարի հիշում եմ, որ գյուղում էի, այս տատիս 15 թվականի ջարդերից փախել եկել էին, եւ երեխա ենք, այդ ժամանակ շատ չէինք հասկանում, ասում էր՝ «Բալեք, թորներին հավաքում», ասում էր՝ «Գիտես, տանս տակ կճուճով ոսկի ենք թաղել եկել ենք, փախել եկել ենք, այդպես հիմա մենք էլ դե չտես, այսպես ասած, մարդ Երևանից գյուղ գնացած, հիմա աղբերներով որոշում ենք, պլան ենք գծում, ոնց անենք, տատուն տանենք Թուրքիա, որ այդ գանձերի տեղը գտնենք»։ Բայց չենք մտածում, որ փագա, ինչ Թուրքիա, ինչ բան։ Ու հետաքրքիր է, որ այսպես մտածում ենք մեր իմացած ձևերով, ու երբ որ քրիստոնյա դարձա, ասում եմ, մենք ինչքան ենք փուչ բաներ մեր կյանքում ման եկել, կարևոր բաները թողած, հողի տակ թաղցված, թաքնված մի գանձ կա, որ այդ մարդը երբ որ աշխատում էր, գտավ, եւ Տերը ասում է, եթե փնտրեք, կգտնեք։ Եվ անհնար է մենք որպես մարդիկ ուզենանք ճշմարտությունը ճանաչենք, ուզենանք տիրոջը տեսնենք, փնտրենք, անհնար է չգտնենք։
Եվ այս գանձը հետաքրքիր մի գանձ է։ Տիրոջ խոսքը ասում է, սա ավետարանն է, թաքցված ավետարանն է, որ մենք պետքա գտնենք, սիրելիներ։ Աստծո խոսքը փափագենք, լսենք, սա այդ գանձն է, որ մենք պետքա գտնենք, ամեն օր փափագենք ունենալու։ Այս մարդը գնաց, ինչ ուներ, ես չգիտեմ ինչ հարստություն ուներ, ինչ չուներ, բայց գրված է, որ եղածը վաճառեց և կարողացավ այդ արտը գնի։ Մենք այսօր ինչն ենք կարևորում մեր կյանքում և արդյոք մենք այս մարդու նման պատրաստ ենք, ինչ ունենք, չունենք, վաճառենք, երբեմն թե ուղիղ իմաստով հասկանանք եկեք և թե փոխաբերական իմաստով, որպեսզի երկնային այս գանձը գտնենք, որպեսզի Հիսուսին չկորցնենք, որպեսզի հոգևոր բաները մեր կյանքի մեջ առատացնենք։ Մարդը, երբ որ մի բան շատ է կարևորում, դրա վրա ժամանակ է ծախսում, դրա վրա ֆինանս է ծախսում, դրա վրա տարբեր միջոցներ է ծախսում, հա, իր ամբողջ կարողությունը, տաղանդները, ամեն բան կենտրոնացնում է, որ հասնի այդ կարևոր բանին։ Մենք որպես քրիստոնյաներ այսօր նման ձևով վարվում ենք, սիրելի քույրեր, եղբայրներ, արդյոք մենք կարևորում ենք այս բանը։ Տիրոջ խոսքը ասում է, չլինի թե հոգիով սկսեք ու մարմնով ավարտեք։ Ինչքան շատ մարդիկ կան, որ հավատքի կյանքի մեջ քայլ դրեցին, և ուզում եմ այսօր մի պամենք հետ գնանք, նայենք։ Ես հիշում եմ իմ խանդավառ վիճակը այդ ժամանակ, որ Քրիստոսին նոր ենք գտել, և ես գտնել, թաքցնելը, ես հետաքրքիր մի համեմատություն եմ անում, սա նմանա, որ այդ առաջի օրերը, որ քրիստոնյա ենք դարձել, դեռ չենք բացահայտում, որ ամեն մարդ իմանա, մենք հավատացյալ ենք, թե չէ, չենք ասում, կարծես թե թաքուն ենք պահում։ Բայց ինչն է հետաքրքիր, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք այսօր ջանք անում ենք, որ այս գանձը գտնենք, և գտնելուց հետո արդյոք ինչ ենք անում, այս մարդը ասում է, ուրախությունից գնաց։ Մենք եթե իրական Քրիստոսին հանդիպենք և իրական հոգևոր կյանքում ապրենք, աշխարհիկ ոչ մի ուրախություն Քրիստոսի տեղը չի գրավի։ Այս վերջերս մի շատ վատ զրույցի ոնց որ ականջալուր եղա, մարդիկ ամերիկան դարձրել են երկնքի արքայություն, այս ընկերներ ունեմ, խոսում էին, այս մեկը շահեց, չգիտեմ, գրին քարտ Ամերիկա են գնում, ես են գնում, են են գնում, ասեցի, այնքան կուզեմ, սենց փափագենք, գրին քարտ շահենք երկնքի արքայություն գնալու համար, կամ ինչ-որ արտասահման, Եվրոպա, այնքան որ փախնենք էստեղից, հա, ուր ենք փախնում, լավ, ուր ենք գնում, ի վերջո աշխարհը կլոր է, ուր էլ գնաս, ինչ-որ մի մայրցամաքում ես ապրելու, բայց արդյոք այդ գանձը դու գտնում ես քո կյանքում։ Ինչքան մարդիկ կան այսօր աշխարհի մեջ, առանց Հիսուս մահանում են, և սա է ցավը, սա է ողբալին, սա է ամենադաժան կորուստը, սիրելիներ, բայց Աստված ճանի, որ մենք մի օր որոշեցինք գիտակցաբար կանգնել այս ճանապարհի վրա, գնալ դեպի երկնքի արքայությունը, ու հանկարծ երկնքի արքայությունից դուրս ինչ-որ մի բան մեր համար կարևորվի և մենք շեղվենք։ Հիսուս այս առակը պատմում էր այս մարդկանց միջավայրում, գիտեք, աղքատ մարդիկ միշտ ինչ են անում, փափագում են մի գանձ գտնեն, որ հարստանան։ Հիսուսը ասում էր, որ ես այդ գանձն եմ, գտեք ինձ, տեսեք ինձ, ես եմ այդ գանձը, այդ գանձը եկել է երկիր, գտնենք այդ գանձը, գտնենք կենթանի Աստծո խոսքը։ Եվ այսօր մեր համար ես ուզում եմ, որ մեր կյանքերը քննելով մենք տեսնենք մեր կյանքում ինչը կարևորում ենք, այդ կարևոր բաներից զատ, առավել, կա Աստծո արքայությունը մեր մեջ, թե ոչ։ Շատ լավ բան է աշխատանքը, սիրելիներ, բայց այդ աշխատանքը չպետք է գա Աստծո տեղը գրավի։ Շատ լավ բան է զբաղված լինելը, շատ լավ բան է ինչ-որ տաղանդներ ունենալը, ձգտելը, ընտանիք ունենալը, ապրելը, բարեկեցիկ, լավ բաներ են սրանք, բայց եթե մեզ պետք է ինչ-որ բան շեղի Աստծո արքայությունը գտնելու համար, մտնելու համար, մենք պետք է հարցնանք մեզ, «Էս ուր եմ ես գնում, ի՞նչ եմ ես անում»։ Ինչին, որ կարևորում ենք, դրա վրա շատ ժամանակ ենք ծախսում։ Արդյոք մենք այսօր շատ ժամանակ ենք ծախսում, սիրելիներ, Աստծո խոսքը կարդալուն, շատ ժամանակ ենք ծախսում տիրոջ հետ առանձնանալուն։ Սա էլ է մի ժամանակ, որ մենք զոհողության ենք գնում, գալիս ենք աղոթքի, այսօր գնում ենք, պատարակ ենք գնացել շատերս, սա ի՞նչ է։
Սա մենք գնում ենք, որ այդ գանձը գտնենք, գնում ենք, որ այդ ճանապարհի վրա մնանք, սիրելիներ։ Ինչքան մեր կյանքում այսօր աշխարհիկ միջոցառումները շատանում են, մենք այնքան ուրախությամբ ենք մասնակցում, բայց հոգևոր բաներին ժամանակ չունենք։ Հոգևոր ծառայությունների մեջ կարծես թե գլուխ պահողներ ենք դառնում, չենք ուզում քայլ անենք։ Բայց այնիշ Տերը մեզ ընտրեց, որպես արքայության ժառանգորդներ, մեզ դրեց այս աշխարհի մեջ, ասեց գնացեք ու պտուղ բերեք։ Մեզ չի դրել, որ մենք զմայլվենք այս աշխարհով ու նստենք մեր տեղը հանգիստ։ Մեզ Տերը կանչեց, ընտրեց, դրեց, որ գնանք և պտուղ բերենք։ Գնանք և մարդկանց երկնքի արքայության մասին պատմենք, վկայենք։ Ուրեմն, ինչն եմ ես այսօր իմ կյանքի մեջ կարևորում։ Ինչը, որ կարևորում եմ, ես իմ ջանքը, տաղանդը, առողջությունը կծառայեցնեմ այդ կարևոր բանը ունենալու կամ այդ կարևոր բանին հասնելու համար։ Այս մարդը, որ գանձը գտավ, իր ունեցածը վաճառեց, միգուցե իր ապրուստը, ամեն բան, ինչ ուներ, վաճառեց, որ այդ գանձին տիրանա, այդ հողը գնաց գնեց, իրանը դարձավ։ Եվ մենք ամեն գնով պետքա ջանք անենք, որ Քրիստոսին չկործնենք։ Տեսեք, այսօր մենք դժվար ժամանակներում ենք ապրում։ Մեր երկիրը տարբեր մարտահրավերների առաջակայնած, Արցախ աշխարհը, սփյուռքահայությունը եւ այլն, աշխարհը շատ արագ փոփոխությունների է ենթարկվում, թե քաղաքական առումով, եւ թե բնական կատակլիզմիկ առումներով։ Նայում ենք Աֆրիկայում, որ պետքա արև լինի, ձյուն է գալիս, կարկուտ է գալիս, տեղային ջրեղեղներ է լինում, անսպասելի տեղեր, ինչ որ աշխարհը փոթորկոտ վիճակի մեջ է։ Բայց Քրիստոսը ասում է, նախ խնդրեք երկնքի արքայությունը, եւ ասում է, հետո այդ մնացած բաները ձեզ կտրվեն։ Մեր համար թող սա կարևոր լինի, սիրելի քույր եղբայրներ։ Այսօրվա այս կարճ պատգամը սա է կոչը, որ մենք կարևորում ենք արդյոք Աստծո զավակ լինել, այս կոչումը մենք մեր համար, եթե կարևոր է, ինչի ջանք չենք թափում, մնանք այդ կոչման մեջ։ Եթե իմ համար կարևոր են իմ քույր եղբայրները, կարևոր է իմ Աստվածը, կարևոր է եկեղեցին, ինչու ես ամեն բան չեմ գնում զոհողության, որպեսզի պահեմ այդ լավ բանը, որպեսզի ես չկործնեմ այդ լավ բանը, կարանամ ուրիշներին էլ բաժնեցեմ, փոխանցեմ, երբեք չթուլանանք ու չշեղվենք։ Տերը մեկ այլ առակել պատմեց, հիշում եք, սերմացանի առակը, եւ այդ առակի մեջ սերմերից մի քանիսը ընկան ինչի մեջ, ասում է, փշերի մեջ, եւ ասում է մեկնության մեջ, որ հարստության պատրանքը շատերին, ասում է, խեղտեց, հարստության պատրանք, այսօր ինչքան մարդ կա, ուզում է գանձ գտնի, բայց իր այդ գանձը ուրիշ գանձը, շատեր այսօր փողի հետևից են վազում, եւ այդ փողը իրանց կործանում է։ Շատերի համար փողը ոչ թե դառնում է միջոց, այլ դարձել է արդեն նպատակ եւ տարել է մարդուն կործանման։ Տերը մինչ այդ ասում է, գոհացի, ինչ ունես, փարթ ուր, ասում, մենք ինչ ունենք, դրանով չենք գոհանում, մտածում ենք ավելին, ավելին, ավելին։ Այո, եթե ես մտածում եմ ավելին ունենամ օգնելու, բարեգործություն անելու, տիրոջը ծառայեցնելու համար, Տերը թողտա, Տերն է տվողը։ Բայց եթե ես նենգաբար եմ խնդրում իմ համար, հա, Աստված էստեղ ծաղր չի լինում եւ Աստված չի խափնում, սիրելիներ։ Ասում է, հարստությունը, անznատուր եղողը ինքը անպայման փորձությունների մեջ է հայտնվելու։ Իսկ ասում է, Տերը ում որ հարստություն է տալիս, դրա հետ տրտմություն չի խառնում։ Ուրեմն Աստծուց եկած հարստությունը, օրհնությունը։ Եվ ես մարդու նման ես շատ կուզեմ, որ ամեն մեկս իրոք այդ գանձին տեսնելուց հետո, հանդիպելուց հետո ուրախանանք եւ ջանք ու եռանք չխնայենք այդ գանձի համար ամեն բան անելու, որ Հիսուս Քրիստոսն է։ Մեր Տեր իր կյանքը չխնայեց, ինքը եկավ խաչի վրա, մեր համար իր կյանքը դրեց, մեր մեղքերը վերցրեց իր վրա, բայց ի՞նչն է ինձ եւ ձեզ խանգարում, որ մենք չենք ուզում այդ հավիտենական Աստծո համար ջանք ու եռանք անենք, չենք ուզում այդ Աստծո համար իրան ծառայենք, ինչի՞, ո՞րն է պատճառը, սիրելիներ։ Չթողնենք մեզ կյանքում շեղող բաներ սողոսկեն մեր մեջ։ Սատանայի թունավոր նետերը ի՞նչ նետեր են, ուղակի նետ չեն, ասում է, կրակոտ նետեր են, կրակը վառում է, խանձում է, երբ որ մարդը մի տեղը վառում է, խանձվում է այդ տեղը, կոպտանում է, կոշտանում է, մարդը զգայունությունը կորցնում է։ Եվ թույլ չտանք, որ Սատանայի այս կրակոտ նետերը
նայելով այս դժվարություններին ասենք մենակ եմ մնացել։ Փուջա այս կյանքը, լնա ինչ գունավոր ռեկլամներ, ինչ հաճելի բաներ կա, ինչ լավ միջավայրներ կան այս կյանքում։ Երբեք ու երբեք իմ տիրոջը, մեր տիրոջը մենք չդավաճանենք, չթողնենք։ Երկնային գանձը երկրավոր ոչ մի գանձի հետ չփոխենք, սիրելիներ։ Այլ ընդհակառակը, ոնց որ այս մարդը, երկրավոր գանձերը տանենք, վաճառենք, զոհենք, ինչա գտնենք երկնայինը։ Թող Տերը մեզ զորացնի, օգնի, որ մենք այսպիսի զավակներ լինենք Աստծո առաջ, որ մենք կանգնելով այս ճանապարհի վրա երկնքի արքայության ժառանգորդներ լինենք։ Չշեղվենք այդ նպատակից, սիրելիներ, գնանք դեպի երկնքի արքայություն, և երկնքի արքայությունը սկսվում է այս երկրի վրայից, տիրոջը ճանաչելով, տիրոջը գտնելով, իր հավիտենական խոսքին հնազանդվելով, ապրելով և գնալով առաջ։ Տերը թող զորացնի ամենքիս, օգնական լինի, սիրելիներ, որ ևս մեկ անգամ մենք հիշենք, կարևորենք այն, ինչը որ անանցա, ինչը որ անցանելի է, սիրելիներ, մենք այդ ամեն բանը Քրիստոսով վայելենք, ոչ մի բան թույլ չտանք Քրիստոսի տեղը գրավի մեր կյանքում։ Տերը թող զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։